Նորդարից հետո ես նյութ էի վերցրել, որ այն, որ աթորի վրա նստած էր, ասավ ես, ահա, մեն բաները նոր գնեմ։ Ինչ բաներ ասված նոր արեց և նոր բիդիանի էլ դեր աբակային, մի քանի բաներ խոսել էինք, խոսեցինք, որ ասված նոր մարդ մեջտեղ բերավ Քրիստոսով, եթե մեկը Քրիստոսի մեջ է, նա նոր ստեղծված մնե։ Ուրեմն, պետք է մեզի վերստին ծնունդով նոր մարդ դառնալ, որպեսզի մենք ժառանգենք երկինքը։ Դարձյալ ասված նոր ուխտ արեց, և ուխտն էլ մենք տեսանք Քրիստոսով եղավ, իր արյան շնորհիվ եղավ, քանի որ ուխտը չի վավերացվում, մինչև որ ուխտանողի մահը մեջ չմտնի, և քանի որ ուխտով ասված մի բան խոստացավ մեզի, ավիդենական կյանք խոստացավ, պետք է որ Հիսուսի մահը մեջ մտներ, քանի որ ինքը խոստացավ, ինքը պետք է որ մերներ, որպեսզի այդ ժառանգությունը հաստատվի։ Դարձյալ մենք տեսանք նոր կյանք բերավ Հիսուս, դա էլ խոսեցինք հին հանդերձը և նոր լատի գդորը, որպես կարգը դան, տեսանք չի ստացվի, այսինքն հին մարդը չի կարող իր ջանքերով այնպես անել, նմանացնել, կոպի սարկել, որ քրիստոնեական կյանքը ապրի, այդպեսի բան չկա, որտև քրիստոնեական կյանքը զուտ Քրիստոսին պատկանող կյանքն է, իր կյանքն է, պետք է իրեն ընդունիս մեջը, որպեսի այդ նոր կյանքը ապրես։ Ինչպես որ օրինակի համար, եթե նոր գինին հին դիգերի մեջ լցնես, կբադրվի, կհամբերես, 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 մի օր էլ կասես, էլ չեմ համբերում, այո, չես կարա համբերես։ Եվ տեսանք, դեր դագավին ասված բաներ ունի անելիք, այն որ աթորի վրա նստած էր, ասավ, ահա, ես ամեն բաները նոր գնեմ։ Ուրեմն, ինչ պիտի նոր բաներ էլ անի, մի քիչ դրանց մասին էլ խոսենք, ես անցյալ անգամ այսալ արիթով խոսել էի, որ մի քիչ խոսել էի, բայց կես մնաց, ժամանակը չէ հերիքեց մեր, այսօր ուզում եմ այդ մասին շարունակել։ Ուրեմն, նյութը հիմնական մեր գրված է հայտության գրքի մեջ, 20-րդ գլխի մեջ և 21-րդ գլխի մեջ, այդ տեղերից պիտի ուրեմն խոսենք, մենք տեսանք ինչ եղավ, Սատանայի գործանումից անմիջապես հետո, որը գրված է հայտնության 20-րդ գլխի և 9 համարի մեջից, բանսարկում, որ զանիկա մոլորեցուց ծեկվեցավ գրագի ու ծծումպի լիջի մեջ, ուր էր գազան և սուտ մարկարեն, և պիտի չարչարվեն ծորեքի գիշեր հավիդյանս հավիդենից։ Ուրեմն, Սատանայի վերջը, մարդիկ ասում են, Սատանային ինչի է թողնում ասված, եթե ինքը ուժեղ է այդքան և այն, ասված ծրագիր ունի, քանի որ գրված է, որ պիտի բռնվի, պիտի կապվի, հիմա Սատանան ազատ գործում է, բայց գրված է, որ արդեն մի օր պիտի գա ժամանակը լրանա, որ ինքը ծծումպով արած կրագի լիճը պիտի նետվի, որտեղ որ գազաններ և սուտ մարկարեն։ Ուրեմն ասված իր գործը ունի, ինքը իր գործը պիտի կատարի։ Ուրեմն մենք տեսանք, որ Սատանայի անգումից անմիջապես հետո Հովաննու առաքյալը մեզ ներկայացրեց մեջ ճերմակ աթոռը, 11 համարն է նույն գլխի, և մեջ ճերմակ աթոռը տեսա ու անոր վրա մեկը նստած, որ ու երեսից երգիր ու երգինք փախան։ Ուրեմն աթոռի վրա նստողը Աստված էր, ամենագարող Աստվածը, և ինքը իշխանություն ունի, աթոռի վրա նստած է, բազմած է, իշխանություն ունի իր կամքը գադարելու։ Ուրեմն ճերմակ աթոռի դատաստանը տեսավ Հովաննու առաքյալը, և ասավ, տեսա մեկը ճերմակ աթոռի վրա, որի երեսից երգինք ու երգիրը փախան, երգիրը և երգինքը փախան, բայց
ինքը չասես, թե ուր փախան։ Դրանից հետո մենք կարդում ենք 21-րդ գլուխը եւ 5 համարը, 21-ի 5-ը, եւ այն, որ աթոռի վրա գնաց Տեր, ասավ. Ահա ամեն բաները նոր գնեմ։ Եվ որ Արաքյալը դեսավ, որ երկինք ու երկիրը նրա առաջից փախան եւ դեղ չգտնվեցավ։ Հետո ասեց այդ փախնողների փոխարեն։ Աթոռի վրա նստող ասեց, ահա ամեն բաները նոր գնեմ։ Ուրեմն նոր երկինք, նոր երկիր։ Հին երկինքը, հին երկիրը փախան եւ ասաց, խոստացավ նոր երկինք եւ նոր երկիր ստեղծել ինքը։ Հիմա Արաքյալը ասա, որ փախան ասեց, կամ անցան, անցան գրված է։ Առաջին երկինքը ու առաջին երկիրը անցան։ 21-ի սկիզբն է, նոր երկինք եւ նոր երկիր մը դեսա, վասնզի առաջին երկինքը ու առաջին երկիրը անցան։ Վերևը ասեց փախան։ Նույն բանն է, այստեղ էլ ասեց անցան։ Եվ ալ ձով չկար։ Ուրեմն անցան, փախան, այլևս չկար։ Բայց Աստված ասեց, ահա ես նոր երկինք եւ նոր երկիր գշինեմ։ Միայն որ Արաքյալը չասեց, թե նրանք ուր փախան։ Հին երկինքը եւ հին երկիրը ուր փախան չասեց։ Եվ մենք դա գտնում ենք Պետրոս Արաքյալի, երկրորդ Պետրոս եւ երրորդ գլխի մեջը։ Այստեղերը այսքան խոսել է ես։ Ուրեմն երկրորդ Պետրոս եւ երրորդ գլխի մեջ է գրված։ 5-6 համարներն է, որտեղ որ ասում է Արաքյալը, որով հին աշխարը, լավ, վերևից մի քիչ կարդամ, 5 համարից, քանզի անոնք, որոնց ուզածը այս է, այսինքն նրանք ասում էին, որ դերոջը գալուստը ուր է, չկա, քանի հայրերը քնացան, աշխարհի սկիզբին է, դե ամեն բան այսպես կա գմնա եւ չէին ավադում։ Եվ այս շահավատացողները ոչ թե անհավատներն են, այլ հավատացյալներն են, որոնք Տերոջը գալստյան չեն ավադում։ Հիմա բազում հավատացյալներ կան, որ Քրիստոսին չեն սպասում երկրորդ անգամ դեսանելի պիտի գա ինքը։ Ասում են հոգևորապես է։ Նրանց ուզածը այս է, ասում է Արաքյալը, ուզածը ասածը նրանց ընդրածը այդ է։ Ամեն բան մորցեր են, թե երկինք առաջվան է եղավ, ու երկիրը ջուրեր են, և ջուրերով հաստատ կեցեր է Աստծո խոսքովը։ Ուրեմ երկինք առաջվան է եղավ, ու երկիր ջուրեր են, և ջուրերով հաստատ կեցեր է։ Երկիրը ջուրերի մեջ էր ամբողջությամբ։ Եվ Աստված ասեց, թող ցամաքը երևնա։ Ջուրեր են եւ ջուրերով հաստատ կեցեր է Աստծո խոսքովը։ Այդ նշանակում է, որ եւ ամեն բան անոր խոսքովը հաստատ կգենա, գրված է Քրիստոսի համար։ Եթե Աստծո խոսքը վերծվի, միգուցե քաոսային վիճակի կվերածվի դիեզերքը, բայց Տերոջի խոսքով հաստատ մնում է ջրերի մեջից եւ ջրերով։ Կարծես թե երկրագունդը ուղագի նավագի պես լողում է, ամբողջությամբ ջուր է։ Երկրագնդի մակերևույթը 7% ջուր է ամբողջությամբ։ Միայն մի մասն է, որ ջրերի մեջից դուրս է եկած, որպեսզի Աստված ստեղծագործի նոր ստեղծագործությունը Ադամից հետո։ Ուրեմն երկիր ջուրեր են եւ ջուրերով հաստատ կեցած է Աստծո խոսքովը, որով հին աշխարը ջրեղեղով ապականված գործվեցավ, որով հին աշխարը ապականվել էր արդեն, ջրեղեղով գործվեցավ։
Եվ հիմակվան երկինքը ու երկիրը նույն խոսքովը բահված է։ Պետրոս Առաքյալը մեզի հստակ է անում։ Բայց ասում է իր խոսքի համեմատ նոր երկինքի և նոր երկիրի մեկը սպասենք։ Ուրեմն առաջին երկինքը ու առաջին երկիրը անցան և ալ ձով չկար։ Բայց Առաքյալը մեզ չի ասում, թե նրանք ինչպես անցան։ Պետրոս Առաքյալը իր թղթի մեջ է գրում, որ հիմակվան երկինքը ու հիմակվան երկիրը, որը դադաբարդված է ջրեղեղի, գրագով սպարվելու, դարձյալ Պետրոս Առաքյալն է ասում, բայց իր խոստումունքի համաձայն նոր երկինք ու նոր երկիր կսպասենք։ Ուրեմն մի երկու տեղից ես ձեզի գարտամ, քանի որ աթոռի վրա նստող ասես, թե ամեն բան նոր գնեմ ես, նոր երկինք, նոր երկիր, բայց սա արդեն առաջվանից խոստացվել էր Աստծո կողմից, որ ասված նոր երկինք և նոր երկիր բերի ինքը պատրաստի։ Դա գտնում ենք 60-ը, Եսայի 60, վաթսունինգի 17-ը, «Քանզի ահա ես նոր երկինք ու նոր երկիր կստեղծեմ, և առաջինները պիտի չհիշվին, ու մարդուս միտքը պիտի չգան, բայց դուք իմ ստեղծագործությունովս հավիտյանս հավիտենից ուրախացեք և ծնծացեք»։ Հիմա վերևը բաներ ասեց, որ Աստված ասեց 12 համարի մեջ, «Քանզի կանչեցի ու պատասխան չդվիք, խոսեցա ու մտիկ չրիք, հապա իմ առջևս չարություն ըրիք, և ինձի հաջելի չեղած ընդրեցիք, անոր համար դեր Եհովա այսպես կսե, ահա իմ ձարաներս պիտի ուդեն, բայց դուք անոթի պիտի մնաք, բայց իմ ձարաներս պիտի խմեն, բայց դուք ձարավ պիտի մնաք, ահա իմ ձարաներս պիտի ուրախանան, բայց դուք ամոթալից պիտի ելնաք, իմ ձարաներուս սրդի ուրախությամբ պիտի ծնձան, բայց դուք սրդի ցավով պիտի աղաղակեք, և ոգիի ճնշումեն պիտի ոռնաք, ու ձեր անունը իմ ընդրածներուս անեծքի համար պիտի թողուք, դեր Եհովա քեզ պիտի մերցնե, ու իր ձարաները ուրիշ անունով պիտի կանչե»։ Եվ տեսանք, որ առաջի անգամ քրիստոնյա կոչվեցին, որտեղ էր, ինչ որ է, մտքիցս գնաց, առաջի անգամ քրիստոնյա կոչվեցան, որպեսի երկրի վրա օրհնվողը ճշմարիտ սրտով Աստուծով օրհնվի, և երկրի վրա երդում ունողը ճշմարիտ Աստծով երդում ունե։ Քանզի առաջվան նեղությունները մորցվեցան, այսին պիտի մորցվին, և անոնք իմ աչքերես ծածկվեցան, ահա ես նոր երկինք, նոր երկիր եմ անում, դուք իմ ստեղծագործությունովս ուրախացեք, ասեց Աստված։ Ուրեմն տեսանք, որ Աստծո ստեղծագործությունից առաջ ուրախություն չկար։ Կյանքը դժվար էր, հակարակություն կար, անավատություն կար, ամեն բաներ կար։ Եվ մարդիկ ուրախանում էին երբեմն այդ բաներով, ինչպես հիմա էլ։ Մարդիկ ուրախանում են, ոչինչ բանով ուրախացող մարդիկ։ Բայց Աստված ասում է, դուք իմ ստեղծագործությունովս ուրախացեք հավիտյանս հավիտենից։ Հիմա մեր ուրախությունը որ չափ է, ասենք թե խնջույքի գնացիր մեկ գիշեր, ուրախացար գիսահարված Եգարդուն այդքանը, կամ սրանման ոչինչ բանի ուրախացողներ։ Բայց Աստված ասում է, իմ ստեղծագործությամբ, որը նոր երկինք և նոր երկիրը պիտի լինի, հավիտյանս հավիտենից ուրախացեք, այ դա է կարևորը։ Մի ուրիշ տեղից էլ գարտամ, 66-22-ը, «Քանզի ինչպես իմ ստեղծելու նոր երկինքս ու նոր երկիրս իմ առջևս պիտի գենան», գսե Տերը, «այնպես ձեր սերունդը ու ձեր անունը պիտի գենա,
Ուրեմն ինչպես իմ նոր երկինքս եւ նոր երկիրս հավիտյան պիտի մնան, ասում է Աստված։ Ուրիշ մի համար էլ գա 43:18-ն է դարձյալ Եսայի մարգարեի մեջ, որտեղ գրված է, որ ահա ես նոր մի բան պիտի անեմ։ Պիտի չիմանաք։ Եվ ինչ որ Քրիստոսով պիտի անի Աստված, դրա մասին է խոսքը։ Բարք Աստծո, որ Աստված մեզի օգնեց, որպեսզի մենք իմանանք դա, որ Աստված ահա ամեն բան նոր պիտի անի, հիները պիտի անցնեն, մեգու միտքը պիտի չգա, պիտի մորսվին, ինչպես որ շատ բաներ կան, որ ժամանակին եղել են եւ մոռացվել են հիմա։ Ո՞վ է հիշում նախկին, ասենք, բռնադերերը ինչեր են արել, այսօր մոռացվել են։ Մանավանդ նոր սերունդի համար հիները չգայի նման են։ Ուրեմն մենք տեսնանք, ինչ որ Պետրոս Առաքյալը ասեց, բայց իր խոստումի, որով հին աշխարհը ջրեղեղով ապականված կորսվեցավ, եւ հիմակվա երկինքը ու երկիրը նույն խոսքով բահված է, բահպանված են մինչև դադաստանի ու ամբարիշ մարդոց կորուստին օրը, գրագի համար բահված։ Ուրեմն տեսնանք, Հովաննու Առաքյալի ասածը եւ Պետրոս Առաքյալի ասածը նույնն է, նույնը։ Եվ որ Հովաննու Առաքյալը ասեց, փախան, չգան, մենք չգիտենք, թե ուր փախան գնացին, բայց Պետրոս Առաքյալն է մեզի ասում եւ նշում է, որ նրանք փախան մինչև դադաստանի ու ամբարիշ մարդոց կորուստի օրը, գրագի համար բահված, մինչև այդտեղ, երբ ժամանակը գա, նրանք պիտի գործվեն։ Բայց Առաքյալի ասածը վերաբերվում է մոլորակի արդակին մագերեսին, որը գրագով պիտի այրվի ինքը, այսինքն պիտի գրագով նորոգվի։ Առաքյալի ասածը ոչ թե փախան ասածը, որ այլևս գոյություն չունի, այլ նրանք կան եւ պիտի մնան, ուղղակի արդակին գերբարանքը պիտի փոխվի երկրի։ Հիմա շատերը գարձում են, որ այս տողերը, որ գարտում են, առաջվան երկինքը եւ առաջվան երկիրը անցան, գարձում են, որ այլևս չկա, Աստված նոր մոլորակ պիտի ստեղծի, այդպես են գարձում, բայց այդպես չի։ Բազում համարներ կա Սուրբ Գրքի մեջ, որտեղ գրված է, որ երկիրը հավիտյան կգենա։ Աստված մի այսպիսի մոլորակ, առանձնաշնորված մոլորակ ստեղծելու համար ամբողջ մի դիեզերք է ստեղծել։ Ինքը պիտի չգործանի, ուրիշ մոլորակ պիտի չշինի Աստված։ Ուրեմն արդակին երևույթը պիտի փոխվի։ Մոլորակի արդակի մագերեսը, որ գրագով պիտի նորոգվի։ Ինչ որ մեղքի հետևանքով էր առաջացել, ապականություն, մեղք, ցավ եւ այլն, ամենը պիտի վերանա։ Կամ զանազան միկրոբներ կան, վնասակար գենթանիներ կան, այս բոլորը պիտի վերանան։ Եվ որ Աստված գրագով այրի։ Պետրոս Առաքյալի ճիշտ բացատրությունը այս է, որ խոսում է 5-6 համարների մեջ, ինչ որ մենք հիմա գարտացինք, որ երկինք առաջվան է եղավ, ու երկիր ջուրեր են, եւ ջուրերով հաստատ կեցերի ասո խոսքովը, որով հին աշխարը ջրեղով ապականված կորսվեցավ, եւ հիմակվան երկինք ու երկիրը նույն խոսքով բախված է մինչեւ դադաստանի ու ամբարիշ մարդոց կորուստյան օրը։ Ուրեմն Պետրոս Առաքյալը տեսնում ենք, երկիրը երեք շրջանների է բաժանում։ Երկիրը առաջինն, երկիրը նախքան բարաբու անձև դառնալը, այս հիշում է որպես հին աշխարը, 6 համարի մեջ։
Ներկա շրջանը նա հիշում է որպես հիմակվա երկիրը և երկինքը, որը դեռ չի այրվել գրագով։ Եվ երրորդը նա հիշում է նոր երկինք և նոր երկիր, որը դեռ չի հայտնվել, ապագայում պիտի լինի։ Ուրեմն երկիրը երեք տարբեր շրջանների բաժանեց Պետրոս Առաքյալը։ Առաջինը երկիրը բարապ ու անձև լինելուց առաջ սրան գոչեց որպես հին աշխարհը։ Սա Նոյի ժամանակվա աշխարհը չի, այլ Ադամից առաջվա աշխարհն է, որով հին աշխարհը, այդպես կարդացինք մենք, որով հին աշխարհը, սա հին աշխարհն է, որ ջրով ողողված էր ինքը։ Երկրորդը ասեց հիմակվան աշխարհը գրագի համար է բախված, այս էլ գրագն է, սա հիմակվա աշխարհն է, այստեղից հիմակվա աշխարհն է, ինչպես որ նախկինում աշխարհը ջրեղեղով գործանվեց, ներկա աշխարհն էլ, այս աշխարհը որ գա, ներկա աշխարհը, գրագի համար բախված է, և դա պիտի կատարվի հազարամյայից հետո։ Որից հետո երրորդը ասում է նոր երկինք և նոր երկիր, որը դեռ չի հայտնվել, դա պիտի հայտնվի երկիրը գրագով ամբողջությամբ այրվելուց հետո, նոր երկինք և նոր երկիր։ Եթե մենք ըստ տարաշրջանների բաժանենք, դա գլինի 8-րդը։ Ուրեմն եթեմական շրջանն է, հետո նախաջրեղեղյան շրջանը, բաբելական շրջանն է, կամ մարդկային կառավարման շրջանն է, և նահապետական շրջանն է, խոստումի շրջան, և օրենքի շրջանն է, հրեական շրջան, և շնորհքի շրջանն է, որ հիմա մեր ժամանակն է։ Հիմա մենք որտեղ ենք, այստեղ ենք մենք, այստեղ։ Եվ որ եկեղեցին պիտի հափշտակվի գենթանի եղողները և մերելները հարություն պիտի առնեն տերոջ առջև վարձնարելու։ 2000 տարվա շրջանը, մենք հիմա այստեղ ենք, ժամանակը մոտ է։ Եվ Նեղուկյան շրջանը 7 տարի է, որից հետո Տերը պիտի գա, Դադաստան պիտի լինի և ազգերի Դադաստանը և հազարամյա Քրիստոսի թագավորությունը հազարամյայից հետո գայրվի նոր երկինք և երկիր։ 7-րդ շրջանն է, 8-րդը, 7-րդը ընդհանրապես կատարելություն է նշանակում, իսկ 8-րդը հավիտենություն։ Նոր երկինք և նոր երկիր, ահա ես նոր երկինք և նոր երկիր գնեմ։ Ուրեմն հին աշխարհը ջրեղեղով ապականված կորսվեցավ, և հիմակվա երկինքը ու երկիրն էլ գրագի համար բախված է։ Գիտեք, ոմանք սրանք չեն ընդունում, այս սրանք չեն ընդունում, բայց լավագույն մեկնիչներ կան հայտնի մարդիկ, որոնք ասում են Ադամից առաջ նախաադամյան շրջանը եղել։ Սուրբ գիրքը դրա մասին խոսում է, շատ վկայություններ կան։ Եվ Պետրոս Առաքյալի ասածն էլ այս շրջանին է վերաբերվում, հին աշխարհը, ջրեղով ապականված, գործանվեց, Նոյի ջրեղեղը չի, առաջվա աշխարհն է։ Առաջվա աշխարհը ընդհանրապես ընդունված է, որ երկրի վրա ապրում էր Սատանան իր հրեշտակներով, Սատանան իջավ հին աշխարհը այստեղ, Եսայ 14:13-14 համարները, ով առուսյակ ինչպես երկինքին ինգար։ Ուրեմն ապստամբեցին դերոջ առջև և ասված ջրեղեղով ամբողջ երկրագունդը գործանեց։ Ես վերջում մի
Փոքր գխոսեմ էլի այդ մասին։ Արաքյալ այստեղ հին աշխարհ, որ ասում է, հին աշխարհը ջրերով գործանվեց։ Հին աշխարհ ասելով գործադում է հունարեն բնագիրը, կոսմոս բառնը։ Կոսմոս, կոսմո։ Հիմա մենք եթե ասենք կոսմոս, բոլոր դալ գիտեք, որ դիեզերքն է, չէ՞։ Կոսմոնավտները թռչում են դիեզերք։ Բայց դա միայն դիեզերք չի, նաև ժողովուրդ է նշանակում, հունարեն կոսմո։ Կոսմո։ Ուրեմն ժողովուրդ է, բույն է, կոսմոս, էլևտերա։ Ժողովուրդը ազատ է, այդպիսի երկ էլ գար ժամանակին։ Ուրեմն կոսմոն է, ժողովուրդ է նշանակում, որը երկրի մակերևույթի վրա բնակեցված է։ Ուրեմն երկրի մասին է, և ոչ թե մոլորակի մասին։ Երբ որ ասում է հին աշխարհը անցավ, ոչ թե մոլորակը անցավ, այլ երկրի վրա ապրող ժողովուրդը, այդ է ուզում ասել, բնակեցված ժողովուրդը։ Օրինակ եմ առ, Գաղատացից 1:4-ի մեջ ասում է, որ առաքյալը, Հիսուս մեզ ազատեց հիմակված չար աշխարից։ Եթե աշխարը վերցնենք մոլորակը, չար մոլորակ չի լինի։ Ոչ թե մոլորակն է չար կամ սխալ, այլ վրայի ապրող մարդիկ։ Ներկա գենցաղավարությունը, որ երկրի վրա մարդիկ ապրում են, սիստեմը, կառավարման սիստեմը հիմա։ Գիտենք, որ Սատանան իշխում և ինքը կոնտրոլ է անում բոլոր մարդիկը։ Ամեն տեսակի գուսակցությունները ինքն է անում, պատերազմները և այլն, կյանքի ապրելաձևը, ամենը ինքն է անում, իր կոնտրոլի տակ է։ Ուրեմն մենք այդպես պիտի չհասկանանք։ Դարձյալ Հովաննու առաքյալն է գրում, ասում է, մի սիրեք աշխարը, ինչ որ աշխարի մեջ կա, այն որ աշխարը կսիրե, իր մեջը ասո սերը չգա, աշխարն էլ գանցնի, անոր ցանկությունն էլ։ Ուրեմն մենք հասկանում ենք, որ մոլորակի մասին չի խոսքը։ Եվ որ ասում է աշխարը, մենք հասկանում ենք կոսմոս, այսինքն ժողովուրդը, մարդիկ, որ բնակեցված են երկրի երեսը։ Ուրեմն երկրի արտաքին մակերևույթը ինչ պիտի լինի, գրագով պիտի այրվի։ Ասում է պիտի լուծվի, ինչ գործեր որ կան, պիտի այրվեն։ Երբ արտամղված գազերը մթնոլորտ բարձրանան, Պետրոս առաքյալը ասում է, երկինքը սաստիկ շարաչունով պիտի անցնի կամ պիտի փախնի, ինչպես որ Հովաննու առաքյալը ասեց, անոր երեսեն փախան։ Ուրեմն, երբ որ երկրի երեսը այրվի ու այդ արտամղված գազերը երկինք բարձրանան, երկինք սաստիկ շարաչունով, այսինք աղմուկով, սաստիկ շարաչունով պիտի անցնի կամ պիտի փախնի։ Անցնել բառը պիտի անցնի, անցնել բառը չի նշանակում գոյություն չունենալ։ Ոմանք այդպես են կարծում, կարծում են, որ այլևս գոյություն պիտի չունենա, երկրագունդ պիտի չլինի, պիտի վարվի, նորը պիտի սարքի Աստված։ Գոյություն չունենալ, ոչնչանալ, չեղածի պես։ Ուրեմն եթե վերցնենք դարձյալ բնագիրը հունարենը, գրված է բարեր խոմա։ Բարեր խոմա բարը չի նշանակում պիտի անցնի, այլ մեկ վիճակից մեկ ուրիշ վիճակի պիտի անցնի։ Հիմա շատերը մի ուրիշ սխալ էլ ունեն, որոնք ասում են, որ գործվեցավ, ասենք թե, գործվեցավ, դեպի գորուստը գնաց։
Դրա մասին եթե գիշեք խոսել ենք շատ անգամ, որ գործվել, գորուստը թե մի վայր է, օրինակ ները եւ գազանը եւ ասենք թե հուդան գորուստը գնացին, ինքը գորուստյան որդի էր, ուրեմն թե մի վայր է եւ թե վիճակ է գորուստյան որդի, ուրեմն գործվել չի նշանակում, որ չեղազի պես լինել, այլ վիճակը փոխվել, մեկ վիճակից անցնել մեկ ուրիշ վիճակի։ Սեբեք թե դու մի բան ունեիր, դրամ ունեիր կամ մի բան ունեիր գրմանդ, դու գործերիր, դա չեղայիցի պես չեղավ, դա էլի գոյություն ունի, բայց քեզ համար գործվեցավ էլի, այլևս չկա։ Ուներ հիները անցան, ահա ամեն բան նոր գնեմ։ Ուրեմն բարերխումը բառն է, որ նշանակում է մեկ վիճակից մեկ ուրիշ վիճակի անցնել, այդքանը։ Ինչպես որ Հոբի գրքի մեջ կարդում ենք 38 գլուխ եւ 14 համարը, որտեղ գրված է երկիրը նոր ձև մգառնե կնքված կավի պես եւ ամեն բան հանդերձով զարդարվածի պես կերևնա։ Ուրեմն նոր, հինը անցավ, նորը։ Բողոս Արաքյալը Դիդոսի ուղված իր նամակի մեջ, երրորդ գլուխ 5 համարի մեջ, խոսում է մարդու վերստին ծնունդի մասին եւ գործածում է նույն բառը, ինչ որ գործածում է Տեր Հիսուս Մատթեոս 19:28 համարի մեջ։ Ինչ է ասում այնտեղ Հիսուս Մատթեոս 19-ի մեջ, ասում է, որ աշակերտներին գնացեք մտեք, երբ որ Երուսաղեմ չասած Բեթանիայի մեջ, այդտեղ փողոցը խաչմերուկի վրա մեկ էշ կապված արձակեք եւ բերեք ինձ, եւ դա պիտի լիներ ձագազարդի առիթով, ուրեմն արձակեցեք, Հիսուս ասեց արձակեցեք, եւ այդպես էլ արին։ Հիմա Հիսուս խոստանում է իր աշակերտներին վերստին ծննդյան մասին, որ հունարենի մեջ գրված է Պոլիգենիսիա, որ նշանակում է վերածնունդ։ Ուրեմն նրանք նստելով 12 աթոռների վրա, աշակերտները, իրենք որպես ադենագալներ պիտի դադեին Իսրայելի 12 ցեղերը նոր երկրի մեջ։ Դասնը 9:28-ը ես կարդամ այնտեղ, Մատթեոս 19-ը, որպեսզի ավելի լավ հասկանանք։ Մատթեոս 19-ը, այն ադեմ Պետրոս պատասխան տվավ ու ուսավ անոր, ահա մենք ամեն բան թողեցինք եւ քու ետևեդ եկանք, ուստի մեզի ինչ պիտի լինի։ Հիսուս անոնց ասավ. ճշմարիտ կսեմ ձեզի, թե դուք, որ իմ ետևես եկաք, մյուս անգամ գալուստին, երբ որդի մարդու գա, փարած աթոռը նստի, դուք ալ 12 աթոռների վրա պիտի նստեք Իսրայելի 12 ցեղերը դադելու համար։ Հիմա այստեղ անոնց ասավ Հիսուս, ճշմարիտ կսեմ ձեզի, թե դուք իմ ետևես եկաք, ինչ պիտի լինի, մյուս անգամ գալստյան։ Այստեղ աստղանիշ կա դրված, եթե դա գարտակ, գրված է վերստին ծննդյան մեջ,
վերստին ձեռնընկյան մեջ։ Ուրեմն պոլիգենիսիա վերստին ձեռնընկյան մեջ նշանակում է երկրի վերածնունդի ժամանակ։ Ասենք թե հիմա հինը մեր ավանցավ գնավ չգավ, Աստված նոր արեց։ Երկիրը վերստին ծնունդ ունեցավ, վերածնունդ ունեցավ։ Որպես նոր երկիր։ Այն ժամանակ դուք որպես 12 ադենագալներ պիտի նստեք եւ Իսրայելի 12 ցեղերը պիտի դադեք։ Մենք այժմ չենք կարծում, որ չենք մտածում վերստին ծնունդը ոչնչացում է։ Այլ դա պարզապես վերանորոգման մի process է, վերստին ծնունդը, չէ՞։ Երբ որ մենք վերստին ծնունդ ունենք, հին մարդը ոչնչանում է, չէ՞։ Հին մարդը էլի գա մեր մեջ, թեև այդպես կարծողներ էլ կան։ Եվ նույնիսկ այդ պատճառով եկեղեցիներ էլ քանդվեցին իրարից։ Որտեւ եկեղեցիի մեջ առաջնորդներ գային, որոնք մի մասը ասում էին, որ հին մարդը գելնի, իսկ մյուսը ասում էին, չէ, գմնա հին մարդը, հին մարդն էլ նոր մարդն էլ, ինչպես մենք հավատում ենք։ Վերստին ծնունդով հին մարդն էլ գա։ Բայց ի վերջո մենք գիտենք, որ երբ որ ժամանակը գա, հին մարդը պիտի անցնի և նորը պիտի մնա, որպես նոր մարդ։ Ուրեմն մենք չենք կարծում, որ վերստին ծնունդով ամեն բան ոչնչանում է։ Պարզապես նորոգության մի process-ի մեջից է անցնում, որի միջոցով մարդը դառնալու է իր նախկին վիճակին։ Ինչ որ Աստված գիզվեն լավ էր ստեղծել եւ մեղքի հետևանքով ամեն բան խանգարվեց, Աստված հին գործես յետ պիտի դարձնի, ինչ որ իր ծրագիրն էր մարդու համար։ Գործարակելոց գրքում մենք այսպես ենք կարդում Գործարակելոց 3-րդ գլուխ եւ 21 համարը, կարդանք այնտեղից։ Դա էլ կարևոր համար է։ Առաքյալները ասում են, ուստի աբաշխարեցեք ու դարձի եկեք, որպեսի մեղկերնի ճնջվի, որպեսի սփոփանքի ժամանակները գան դերոջի երեսեն, եւ առաջվանե ձեզի քարոզված Հիսուս Քրիստոսը ղրգի Աստված, զոր պետք է, որ երկինքը ընդունի մինչև այն ադենները, որ ամեն բաները գարգադրվին, որոնց համար Աստված սկիզբեն ի վեր իր սուրբ մարգարեներուն բերնով խոսած է։ Ուրեմն Պետրոս առաքյալն է քարոզում, ասում է հրյաներին, աբաշխարեք, որ սփոփանքի ժամանակները գան, եւ առաջվանից ձեզի խոստացված Քրիստոսը Աստված նորից ղրգի, մինչև նախ, որ երկինքը զինքը ընդունի, ամեն բան գարգադրի ինքը, եւ հետո գա այդ խոստումը դա ձեզի։ Զոր պետք է ինքը նախ ընդունվի, մինչև այն ադենները, որ ամեն բաները գարգադրվին։ Ամեն բաները գարգադրվին, ապոկատաստասի, որը նշանակում է վերահաստատվին, գամ restitution գրված է անգլերենով։ Վերահաստատի ամեն բաները։ Հիմա ինչ էր, խոստումներ կար, հրեա ժողովրդին խոստումներ կար, մարգարեների միջոցով եւ այլն, ինչպես օրինակ Եսայի մարգարեն գրել էր նոր երկինքի, նոր երկրի մասին, եւ շատ խոստումներ էլ կար։ Բայց քանի որ Հիսուսը մերժեցին, չընդունեցին իրենք, այդ խոստումները հետաձգվեց, postpone եղավ։ Եվ Հիսուս երկինք գնաց։ Երկինքը իրեն պիտի ընդունի, եւ թակավորությունը առած պիտի վերադառնա։
ուրեմն ասում են առաքյալները աբաշխարեք, որ այդ խոստումը, որ ձեզ համար եղել էր, հաստատվի դա, դեզի դերվի նորից, բայց մինչև ինքը վերադառնալը բաներ կան, պիտի գարկադրվի, ինչ որ մարգարեների միջոցով խոստացվել էր, օրինակ խոստացվել էր նոր երկինք, նոր երկիր, խոստացվել էր իրենց մեծ երկիր, պիտի դարաստված, եւ ամեն աչքերից արցունքները պիտի սրբեր եւ այլն. Ուրեմն Պետրոս Առաքյալը երկրորդ գլուխ 3:11-ի մեջ ասում է. Ամեն ինչ պիտի լուծվի, նույն բառը ըստ բնագրի, լուծվի բառը, այդպես ասել չէ ինքը, Պետրոս Առաքյալը, Սակայն դերոջի օրը գողի պես պիտի գա, որ ադեն երկինք սաստիկ շարաչունով պիտի անցնի, ու դարերկները բռնված, բռնկած պիտի լուծվին, երկիրալ, ինչ որ նրա մեջը գա, ամեն ինչ պիտի այրվի. Ուրեմն, պիտի լուծվի, նույն բառը ըստ բնագրի մենք կարդում ենք, լու բառն է դարձյալ, լու բառը, Մատթեոս 21:2-ի մեջ, ես այդտեղ սկզբից ասեցի այդ մասին, ուղարկեց աշակերտներին, որպեսզի ավանակը արձակեն գան, բերեն, Հիսուս կործածում է այդ բառը ըստ բնագրի, արձակել, արձակել բառը, ավանակ արձակեք, որ ասում է, պիտի լուծվի, հետաքրքիր է, ըստ բնագրի լուսանտես է, կամ լու բառն է, բարի արմատը լուն է, լումենոն, այսինքն պիտի լուծվի, լուծվել լուսանտես, եւ Իսուս ասեց, արձակեք ավանակը բերեք, անգլերեն մեջ լուզ է գրված, արձակել, լուզ, հունարեն մեջ լուսանտեսն է, մենք հայերենում լուծվի ասում ենք, հիմա լուծվի, լուծվի ասելով ինչ ենք հասկանում ենք, Իսուս ասեց, արձակեք, արձակեք ասեց, ուրեմն տեսանք լուզը արձակելը նույն բանն է, նույնի իմաստը ունեն։ Հիմա եթե մենք վերցնենք, ասենք թե մեդաղը ձուլենք, մեդաղը ձուլենք, բարձր ջերմաստիճանով, դա լինի ոսկի կամ արծաթ կամ որևէ մեդաղ, ինքը գարձր վիճակի մեջ է, երբ բարձր ջերմաստիճան ես տալիս, գրագով այրում ես, ինչ է լինում այնտեղ, տարալուծվում է, չէ՞, տարալուծվում է, այսինքն մեդաղի մոլեկուլները իրարից անջատվում են, հերանում են, գաբը գդրվում է, այդպես էր, որ ասենք ստեղծագործության ժամանակ, երբ որ ասված բինգ-բենգ արեց եւ տիեզերքը բայթեց, որպեսզի հետագային գալակտիկաները առաջանան, սկզբական շրջանում շատ ջերմությունը բարձր էր, երկար տարիներ նրանք չէին կարողանում իրարու մոտ գալ, մինչև որ որոշ սարչեցին, հետո սկսեցին ամփոփել եւ գալակտիկաները առաջացան, ուրեմն լուզ եղավ, ջերմաստիճանի հետևանքով արձակվեցին, արձակվեց, ինչ է ուզում ասել Առաքյալը, դարերքը պիտի լուծվին, ավետարանի կամ Առաքյալի ասածը ուսուցումը այն է, որ ներկա ստեղծագործությունը
գերի է եւ սպասում է իր գերությունից ազատվելու կամ արձակվելու։ Հիմա մենք բռնված ենք։ Մարդիկ բռնված են հիմա։ Հիմա սատանայի կամքն են կատարում։ Եվ իրենք չեն ընդունում դա, բայց ուզեն ընդունեն կամ չուզեն, իրենք ենթակա են սատանայի գերիշխանության տակ մնալ։ Սատանան գերի է բռնել։ Այդ մենք կարդում ենք Հռոմեացի թուղթը եւ 8-րդ գլուխի մեջ ինչ ասում արաքյալը այնտեղ։ Ութերորդ գլուխ 19 համար։ Քանզի ստեղծվածներուն երանդուն ակնկալությունը Աստծո որդիներուն հայտնվելուն կսպասե։ Վասնզի ունայնության հնազանդեցան ստեղծվածները։ Ոչ թե իրենց կամքով, ապա անոր համար որ հնազանդեցուց։ Այն հույսով, որ ստեղծվածները իրենքալ ապագանության ծառայություն են ազատվելով, որտեղ ապագանության ծառայ են մարդիկ, կապված են ազատվելով Աստծո որդիների փառավոր ազատությանը հասնին։ Այսինքն լուսալն են։ Քանզի գիտենք, որ ամեն ստեղծվածները, թե մարդ լինի, թե գենտանի լինի, թե բուսական աշխարհը լինի, թե բնությունը լինի, բոլոր ստեղծվածները մինչև հիմա մեկտեղ կհառաչեն։ Բա լավ երգիր է, ուր եք հառաչում։ Չէ՞։ Ուրախանում են ներգաստեղծագործությունով։ Բայց հառաչում են, աղ են քաշում։ Եվ երկրորդ Կորինթացից 5:15-ի սկիզբը ասում է, որ հիմա մենք ասում է այս վարանի մեջ, որ ունենք լավագույն է գա երգինքը, մտքիցս գրած հիմա, ոնց էր գրված, լավ գնի, որ ես կարդամ այնտեղ, երկրորդ Կորինթացից, վասնզի գիտենք, թե մեր վրանի նման երկրավոր դունը, եթե քանդվի, շինված մունինք աստուծո մեջ, երգինքը անձերագործ դունը, եւ հիրավի ասոր մեջ կհառաչենք։ Մինչև այդ նոր մարմինը ստանալը, այս մարմնի մեջ մենք հառաչում ենք։ Այդպես չի, չեք հառաչում։ Լավ եք զգում ձեզի, շատ եք սիրում։ Մենք հառաչում ենք այս մարմնի մեջ, աղ ենք քաշում, ուզում ենք ազատագրվել, արձակվել։ Եվ Աստված պիտի անի դա հավատացողների համար։ Իսկ մարդիկ կարծում են, որ այս է կյանքը, եւ շատ ուրախ են, ոչ էլ ուրիշ բանի մասին մտածում են։ Միշտ դարաբում ենք մենք, դարաբում ենք։ Կհարաչեն, ձնանելու ցավ կքաշեն։ Եվ ոչ թե միայն այսքան, ապա մենք էլ ասում ենք արաքելը, որ հոգիի առաջի բդուղը ունենք, մենք մեզմե մեր անձերու մեջ կհարաչենք։ Ինչի՞ ես հարաչում։ Որտեգրության, այսինքն մեր մարմիններին ազատությանը սպասելով։ Մեր մարմինների ազատությանն ենք սպասում, որ արձակվենք։ Բոլոր բնությունը հառաչում է։ Մրկածու ձար է ստանգում, որտերը ուդում են, ինչի՞ պիտի ուդեն։ Եվ մենք տեսնում ենք բնությունները առաջում, գենթանիները, բոլոր դեր դեսած կնեք աֆրիկյան այդ սավանաներում գենթանիները, ջուր չգա, անջուր, ծարավից տեղից տեղ դեղափոխվում են, վայրի գենթանիները իրար են հոշոդում, ի՞նչ կյանք է դա։ Երեխա ժամանակ տորնիկս նայեմ էր, քարտուն մգար, այդտեղ քարտոնի մեջ ասում է, որ world-ը ինչ հիանալի աշխարհ է, դա շատ
գեղեցիկ, մեկ էլ ինչ է լինում, բաթի գվորլողը մեր ջերի երեսը, տագիս կոգորդիլոսը բրնում ու դում է, և դա գեղեցիկ աշխարն է, վանդր որըլ, և մարդիկ ուրախանում են սրանով, միշտ էր բիդի անցնի, մենք հարաչում ենք, Բողոս Արաքյալը ասում է, որ ես Քրիստոսի գապվածս։ Քրիստոս ազատագրել է բողոսին։ Այդ գապված բարը շատ անգամ ստրուկ, որպես ստրուկ են թարգմանում։ Իպր ստրուկ էր ստրուկությունից։ Կամ ես բողոս Քրիստոսի ստրուկը, բայց ճիշտ չի այդպես, ճիշտ չի։ Մարդիկ ստրուգ են, այո, սատանային ստրուգ են, մեղքի ստրուգ են, բայց մենք դերոչը ազատացյալներն ենք, մենք ստրուգ չենք, բայց Բողոս Արաքյալը ինքը ստրուգ էր առաջ, Քրիստոս ազատեց իրեն, հիմա ինքը ասում է, որ ես Բողոսս դերոչը գապվածը, այդ գապվածը ասածը էլի ստրուգ են գարձում, բայց ստրուգը հունարենի մեջ դարվեր երկու իմաստներ ունի, դուլու ստրուգ է նշանագում, մեկը որ ստրուգ է, իր սեպական գամքը չունի, դուլու, Բողոսը ինքը գապվածն է Քրիստոսին, դուլու չի ինքը, դուլոս է, այսինքն աշխատող, Բողոսը ստրուգությունից ազատվել է և ինքը իր գամքով, հոժար գամքովը Հիսուսի համար աշխատում է, Հիսուսի համար գապված է ինքը, բայց կապված չի, ինքը ազատ է, հիմա մենք էլ ազատ ենք, մենք սատանայի ջիրաններից մեղքից ազատագրված ենք, մենք եթե Քրիստոսի մեջ մնանք, կադարյալ մեր ազատությունը գվայլենք, բայց մենք դերոչը ձարաներն ենք, դու լոսներ ենք, դու լևո աշխատել է նշանակում, դու լոս, աշխատավորն է, Հիսուսի, մենք դերոչը աշխատավորներն ենք, պետք է որ դերոչ համար աշխատենք մենք, բայց մենք կապից ազատված ենք. Ժամանակը գնաց ապսոս։ Երգինքն էլ գրագի համար է բահված, ուրեմ մենք մինչև իմա խոսեցինք երգրի մասին, որ ներգա երգիրը բահված է գրագի համար, բայց մի այն երգիրը չասեց, երգինքն էլ գրագի համար է բահված, Պետրոս Արաքյալ ասեց, երեքի յոտը, և հիմակվա երգինքը, ու երգիրը նույն խոսքովը գրագի համար է բահված։ Եվ որ Աստված ստեղծագործում էր, և անդունդի վրա խավար գար, և Աստուոքին ջուրերի վրա էր շարժվում, և Աստված ասավ լույսը լա, և այլը նսկսավ, մեր դարաշրջանի ստեղծագործությունը սկսավ, յոթը շապատվա օրերը, ինչ-որ ստեղծվեց, և երկրորդ օրը Աստված ասավ երգինք լինի, և վարի ջուրերը և վերի ջրերը իրարից բաժանեց, այսպես, հիմա ասենք թե ամբողջությամբ ջրի մեջ թաղված էր երգագունդը, և Հոգին Սուրբը սկսեց ստեղծագործել, այս ջրերի խորը թաղված էր երգագունդը, ջրերի մեկ մասը մյուս մասից բաժանվեց, երկու մասից մի մասը վեր երգինք էլավ ջրերը, և վարի ջրերի և վերի ջրերի միջև Աստված երգինք կոչեց, ուրեմ վերի ջրերը ուր գնացին, տերևս գոլորշի ացան գնացին
յուպիտերի և մարզի արանքը սարսակդորներ կան այնտեղ, գնացին երևի այնտեղ։ Եվ եթե Աստված ուզի մի օր, վերստին այդ ջրերը կբերի և ջրերը կլնի։ Բայց այս անգամ չի խոստացել, որ ջրերով պիտի գործանի, այլ գրագով պիտի այրի։ Ուրեմն երկրորդ օրը ջրերը ջրերից ծածեց և երկու ջրերի մեջտեղը եղած տարածությունը երկինք կոչեց։ Մենք տեսնում ենք, որ Աստված, երբ որ ստեղծում է, ասում է, և Աստված տեսավ, և ահա ամեն բան բարի էր։ Երբ որ երկիրը ստեղծեց, չասեց բարի էր։ Որտեղ Աստված գիտեր, որ այդ երկնքի մեջ վերջում սատանան, որպես օդի իշխանը պիտի լինի։ Ինքը և իր արմանյակները, չարհրեշտակները, օդի բնակիչները պիտի լինեին մինչև այսօր։ Եվ մենք գիտենք, որ սատանան կոչված է այս օդի իշխանության իշխանը։ Չասեց, որ բարի էր։ Հոբ 15-15-ի մեջ ասում է, անոր արջև երկինքն ալ մաքուր չէ։ Ինչ կա, որ երկինքը մաքուր չէ։ Չար ոգիները այնտեղ են, այստեղ, երկրի վրա, կոնտրոլ անողը իրենք են, չար հրեշտակները, չար ոգիները և սատանան, ինքը կոնտրոլ է անում իմանքվա ներկա չար աշխարը։ Մարդիկ թվում է, որ իրենք են կոնտրոլ անողը, բայց ոչ, բոլոր կոնտրոլը սատանայի ձեռքն է։ Մեզի գրված է Եփեսացից 6-ի մեջը, մեր պատերազմը մարմինի և արյունի հետ չէ, այլ իշխանություններու և բեդություններու, օդի մեջ եղած չար ոգիների հետ։ Այս օդի իշխանության իշխանը, սատանան։ Անգե Մարգարեն է գրում, երկրորդ գլխի 6-ամարի մեջ, ասում է, ես նորեն երկինքը ու երկիրը, ձովը ու ցամաքը պիտի շարժեմ, գսե դերը։ Ես դարձյալ երկինքը ու երկիրը, ձովը ու ցամաքը պիտի շարժեմ։ Եբրայեցի 12:27-ը, առաքյալ ասում է, անշարժ թագավորությունը արել ենք, որ Քրիստոս է, ամուր բռնենք, քանի որ Աստված երկինքը ու երկիրը պիտի շարժի։ Անշարժ մնացողը Քրիստոսի թագավորությունն է, եթե մենք արել ենք դա, Բարք Աստծո։ Այն օրը դերը բարձր եղող հբարտների զորքին այցելություն պիտի ունենա ու երկրի վրա երկրի թագավորներին։ Այն օրը դերը բարձր եղող, օդի մեջ եղող հբարտների զորքին ու երկրի վրա երկրի թագավորներին, որոնք սատանայի իշխանության տակ են, այցելություն պիտի անի նրանց։ Եվ հայտնություն 12-ի մեջ էլ գրված է, և երկնքի մեջ պատերազմ եղավ։ Այսքան համարները իզուր են, ուրեմն կապված է ամեն բան։ Եվ 1000 տարին լերանալուն պիտի արձակվի սատանան, որպեսզի հետո ծծումփով առած կրակի լիճ ունենա։ Բայց իր խոստմունքի համեմատ նոր երկինք ու նոր երկիրը մը կսպասենք։ Նոր երկինք ու նոր երկիրը դեսա, առաջինը երկինք ու առաջին երկիրը գնաց, եւ ալ ձով չկար։ Անցյալ անգամ էլ մի քիչ ասել էի ձեզ, եւ ալ ձով չկար։ Ուրեմն ձովը կապված է սատանայի հետ։ Այս բաները, որ հայտնության գրքի մեջ գրվեց, երբ եղավ, սատանայի գրագի լիճի ամիջապես գնալուց հետո, ձով չկար, որովհետև ձովը պետք էր այն ժամանակ, որ Աստված ջրեղեղով գործաներ այն ժամանակվա հին աշխարը, ջրեղեղով գործանեց Աստված։ Եվ այն ժամանակվա բնակիչները ջրի տակ թաղվեցին իրենք, դրա համար գրվեց 20-րդ գլխի մեջ, և ալ ձով չկար, և ձովը իր մեջի մերելները դվավ, ուրեմ դուրս ելան։ Ուրեմ են տեսանք, որ
ձովը գապված է սատանայի հետ։ Եվ քանի որ սատանան գապված այլևս, ձովի պետքություն չկա։ Եվ այլ ձով չկար։ Ինչ լավ է, չէ՞։ Որքան բնակելի դարազություն պետք է լինի, եւ մարդիկ տարիներով կարող են շատանալ։ Այնպես որ հարց խնդիր չկա։ Բոլոր խնդիրները Աստված կլուծի։ Վերջի մի բան էլ ու վերջացնեմ։ Ուստի այս ամեն բաները պիտի լուծվին, ասում է Առաքյալը, մեզի ինչպիսի մարդիկ ըլլալ գվայլե։ Բարձ է որ Առաքյալի ասելով, մեզի գվայլե այնպիսի մարդիկ լինենք, որ մենք լինենք հնազանդած Աստծո, աբաշխարած, Սուրբ Հոգին արած, վերստին ծնունդով, հավատքով սպասող, հոգևոր ճամփաների մեջ մնալ, բادرաստ վիճակ, իմաստուն գույսերի մեջ, եւ որին կգա մեզի վերցնի ու դանի։ Դեր օրտնի բոլորս էլ, ամեն։